Շնորհակալություն ազգային ժողովի հարգելի փոխոսնակ, հարգելի падգամավորներ, մեր ընդդիմադիր падգամավորների նկատմամբ ամենայն հարգանքով, սակայն ես լիահույս եմ, որ ելույթ ունեցող ընդդիմադիր падգամավորներից որևէ մեկը իրավաբանական կրթություն չուներ։ Ուրեմն որևէ խնդիր չկար, այսպես ասած, չեղած տեղը աղմուկ բարձրացնելու, որովհետև ձեր ասած հարցերը արդեն իսկ կարգավորված են։ Դեռևս 1996 թվականին ընդունված պետական և ծառայողական գաղտնիքի մասին օրենքով, հոդվածներ 15 և 16, որտեղ նախատեսվում են ինչպես ոչնչացման ենթակայնյութերի պահպանման ժամկետները, դեպքերը, այնպես էլ 2002 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարության ընդունած փետրվարի 22-ի թիվ 168 որոշմամբ, որը նախատեսում է պահպանման ժամկետները լրացած պետական և ծառայական գաղտնիք կազմող գաղտնազերծված տեղեկությունները պետական արխիվ հանձնելու կամ տեղեկությունները ոչնչացնելու կարգը, այսինքն խնդիր որևէ այս պահին չի փոխվում, չէ՞ պարոն Մանուկյան, ասենք ինչ-որ շարժումներ անելով չի, բացում եք պետական ծառայական գաղտնիքի մասին օրենքի 15-րդ և 16-րդ հոդվածները, շնորհակալություն։ Պարոն Սիմյան, ներողություն, էլի կարգը խախտելով մի հարց տամ, որպեսզի հստակություն մտնի, էլի, այսինքն նոր կարգավորումներով, նոր կարգավորումների արդյունքում չի լինելու փաստաթուղթ, որը նախկինում հնարավոր չէր առանց գաղտնազերծելու ոչնչացներ, իսկ հիմա հնարավոր է։ Այո, պարոն Ռուբինյան, որովհետև ես իմ խոսքում նշեցի, որ նաև օրենսդրական փաթեթը ներկայացվել է գործող օրենսդրությանը ներդաշնակեցնելու խնդրով պայմանավորված։ Այսինքն որևէ նոր բան չի լինելու այս օրենքի ընդունման արդյունքում, ինչը որ չէր կարող լինել մինչև այս կարգավորումները։ 296 Ներդրություն և ավարտեցիք, պարոն, շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, կարծում եմ կարևոր հարցի պատասխան ստացանք և մնացածը հանձնաժողովում կքննարկեք, կհասկանանք, հարգելի գործընկերներ, ուղղակի չեմ հասկանում, էությունը թողած կես ժամ ինչի է գործակալների բացահայտումից խոսում ու պարզչեր, որ գործակալների բացահայտումից էիք խոսում, խորհրդային, անկախության շրջանի, այլ երկրների, տարօրինակ էր ձեր քննարկումը։ Հարցի քննարկումն ավարտվեց։